Մարտի 27-ից 29 Երևանում Մերիդիան ցուցահանդեսների կենտրոնում կանցկացվի Տուն Էքսպո 2026 միջազգային ցուցահանդեսը, որը համարվում է անշարժ գույքի և կառուցապատման ոլորտի ամենախոշոր իրադարձություններից մեկը տարածաշրջանում։ 3 օր շարունակ առավոտյան ժամը 11-ից մինչև երեկոյան 21-ը մեկ հարթակում կհավաքվեն ոլորտի առաջատար ընկերությունները, ներդրողները և բնակարան փնտրող քաղաքացիները։ Ցուցահանդեսին կմասնակցի նաև Art Company կառուցապատող ընկերությունը, որը կներկայացնի իր ընթացիկ և նոր նախագծերը հատուկ առաջարկներով։ Մասնավորապես, այցելուները հնարավորություն կունենան ծանոթանալ Virtus Prime Residence Premium կարգի բնակելի համալիրին, որը կառուցվում է Երևանի կենտրոնում, և Գյուրջան Կասկադ թաղամասին։ Art Company ընկերության համահիմնադիր և ղեկավար Վահե Պետրոսյանը նշում է. Երկու այս նախագծերն արդեն իսկ մեծ ճանաչում ունեն Երևանում, գրավել են իրենց տեղը շուկայում և հանդիսանում են ընկերության բեսթսելլերները։ Տուն Էքսպոյի ընթացքում Art Company-ն թե Virtus Prime Residence-ը և թե Գյուրջան Կասկադ համալիրների համար պատրաստել է հատուկ առաջարկներ։ Առաջինը Virtus Prime Residence ծրագրի համար լրացուցիչ զեղչերով ենք հանդես գալիս, իսկ Գյուրջան Կասկադի համար մենք նոր պրոդուկտ ենք մշակել, դա նվեր վաուչերն է, կախված բնակարանի քանակից 1-ից 2 միլիոն դրամի չափով նվեր վաուչերներ ենք տրամադրելու մեր սիրելի և հարգելի գնորդներին։ Virtus Prime Residence համալիրը շարունակում է պահպանել շուկայի ամենապահանջված նախագծերից մեկի իր դիրքը։ Կառուցվող թաղամասն առանձնանում է ժամանակակից ճարտարապետությամբ, բարձր որակի շինարարությամբ և հարմարավետ, լավ մտածված միջավայրով։ Տուն Էքսպոյի օրերին Virtus Prime Residence-ում բնակարան ձեռք բերելու դեպքում կգործեն նաև հատուկ զեղչեր։ Մինչև 52 ամիս և ավելի կարճ ժամկետով փուլային վճարումների ընտրության դեպքում գնորդները կստանան մինչև 3% հավելյալ զեղչ։ Art Company-ի հաջորդ խոշոր նախագիծը Նոր Նորքի բարձրունքում կառուցվող Գյուրջան Կասկադ բնակելի թաղամասն է։ Այս համալիրը ձևավորվում է որպես ժամանակակից, կանաչ և ընտանեկան միջավայր՝ ապահովելու հարմարավետ կյանքի բոլոր պայմանները։ Բացի արդեն իսկ մեծ ժողովրդականություն վայելող քաղաքաշինական ծրագրերից և հատուկ առաջարկներից, Տուն Էքսպոյին մասնակցող Art Company կառուցապատող ընկերությունն ունի ևս մեկ մրցակցային առաջարկ։ Virtus Prime Residence և Գյուրջան Կասկադ համալիրներում գնորդների վճարներն ամբողջովին ապահովագրվում են միջազգային երաշխիքով։ Այս պահի դրությամբ մեր քաղաքաշինական ծրագրերը երկուսն էլ, որոնցով ներկայանում ենք, միակն են հայրենական շուկայում, որ տրամադրում են միջազգային երաշխիք։ Այսինքն, ըստ էության, ապահովագրվում են բրիտանական խոշոր ապահովագրող ընկերության մոտ, և ըստ էության գնորդի ռիսկերը ամբողջությամբ ապահովագրված են։ Խոսելով Էքսպոյում ներկայացվող քաղաքաշինական երկու ծրագրերի՝ Virtus Prime Residence և Գյուրջան Կասկադ համալիրների մասին, Վահե Պետրոսյանը նշում է, որ նրանք աչքի են ընկնում իրենց քաղաքաշինական ճարտարապետական հորինվածքով։ Բնակելի համալիրները համապատասխանում են Երևանի ոճին և պատմությանը։ Դրա հետ մեկտեղ համալիրներն առանձնանում են քաղաքաշինական նորարար լուծումներով, որոնք գեղեցիկ միջավայր են ձևավորում։ Վահե Պետրոսյանը նշում է, որ Virtus Prime Residence և Գյուրջան Կասկադ բնակելի համալիրներում քաղաքաշինական ծրագրերի զբաղվածությունը տրամադրված հողի մեջ բավականին նոսր է, ընդամենը 20-ից 22%։ Դրա արդյունքում կառուցվող թաղամասերում մեծ տեղ է հատկացվում կանաչապատ տարածքներին, զբոսայգիներին, խաղահրապարակներին ու ճեմուղիներին։ Art Company-ն մեծ ուշադրություն է դարձնում նաև կառուցվող շենքերի էներգաարդյունավետությանը։ Առաջին հերթին մեր մոտ հիմնական ակցենտը արդեն տասնքանի տարի է դրված է ջերմախնայողության վրա։ Մեր շենքերը հպարտությամբ կարող ենք ասել, որ ամենաբարձր դասի հնարավոր ջերմախնայողություն ունեցող շենքերն են։ Դրա համապատասխան սերտիֆիկացումն էլ ունենք և հատուկ ինժեներական մոտեցումներ ենք նաև կիրառել, որով առհասարակ գրեթե զրոյացնում ենք Գյուրջան Կասկադում բնակիչների հոսանքի ծախսը։ Դա աննախադեպ բան է, անգամ աշխարհի մակարդակով տենց նախաձեռնություններ քիչ կան։